Und schon das ist euer Moment. Amen. Ստանում եք իմ չափ գումար, ոչ մեկի օրինակ չեմ վերցնում։ Սկալեմ ասում ես։ Ինչու՞ նա բանը բա։ Ինչու՞ նա բանը մերին է։ Ու տարիս էց գումար հասկացին են նային ասելով, մենք պայմանավորվածություն ունենք։ Ազդվել է, քանի ժամանակները չտեսավ, փլուզվեց։ Ես էի զբաղվում, բայց ես մեղավոր եմ, ոչ դուք եք մեղավոր, ոչ ես, ես չգիտեի, որ ես երբ մի օր կգասմի լավ, կանչեի, ասեի, գիտես, սենց պետք է անես, սենց պետք է անես, չպարապելով, չաշխատելով։ Ես հասկացա, ես ինչ եմ ասում։ Ես ճիշտ բան Ինչի համար էլի 300-400 հազար դու փող ստանաս, ինչի համար, ինչի համար, ես ինչ համար, ինչ համար, Գրիգոր Հրանտյան, ախր ես եկել եմ, դուք ինձ ասել եք, այս տարի երկարօրյա մնամ, ինչև դասարանական, այդ սխալ բաներ չմեկնաբանես, դու եկել ես, հետո նոր սա սկսվել է, ես պանդեմիան, ոչ չեմ ասել, ինչ ամեն սխալ, ասել եմ, ես իմ ասացի չեմ ունենում, բոլորը Ես գիտեի, որ պիտի ես կորոնավիրուսից այսքան մարդիկ մահանան, ինքներս հիվանդանանք, պարկենք, մտածենք, ոչ գիտեր, բայց ես իմանալ, ես էլ ձեր շնորհակալությունը հայտնեցի, որ ինձ համար էլ լավ լինի, որ ես էլ կարողանամ իմ ընտանիքի Ինչ ասելա ես լավ պայմանալու բացություն ասելա ես քան գումար իրավուզած գումարը սկզբից տվել եմ ասելա անցյալ տարի բոլոր ֆոմերին մասնակցել եմ ավտոպի ով ինչքան ասելա նորմալ մասնակցել ինձ ասում եմ անգամ դուրսեցված որ ուզել եմ ես տվել եմ 10000 են հավաքել 5 են հավաքել տվել եմ էլ մտնեմ ես մի հատ էլ անհատական մտնեմ նոր տարին անհատական մտել եմ այս տարի սեպտեմբերին էլ կարող մոտեցել եմ էլի փողը տվել եմ դու վերցրել ես որ ինձ համեցած բա ինչի վերցրեցիր որ հիմա էլ ասես չունենք ես տալու իմանությունը զարմանում է որ դու խաղաց չես այս տարի մարդիկ ընդունում են փողով աշխատանքի սա կանաչ հիսա ամբողջ կյանքի համար է ոչ թե տալիս են ու հետնել նրանք օրինակ բերեք որ մեկը փողը տվեն ցույցը սենց են անում գլխին ես իրեն ասեմ ես չի տվել տվել տարիքից համար ասում եմ ուր են գնալ տալու հա ուր են գնալ տալու բայց նորվերսը հանգիստ աշխատում է բայց չէ տալիս հա էլի քո ասի տարտու բայց ես չէի տալիս հա քելով տվել եմ ամեն ինչ չի եղել որ ասել եմ լավ է ամիս չի տամ կամ ասել եմ ամիս մի քիչ տամ քելով ես էլ ստացել եմ բաղը բերել տվել եմ ես ինձ քիչ չեմ տվել ես էլ մարդ եմ չէ ինձ օտերիցի չէ I think նա չա դուրս գալի ինքը վերցնի ինքը ուտի մենին պատասխան Բայց ես ինչու եմ արեմ ընդունվել այստեղ։ Ստացվում է, որ ես պետք է կամ չմոյի նման աշխատեմ լրջան վերեմ տամ իրան։ Կամ էլ ասես տեսնում ձեզ, հա։ Իմ փողը լավ է արել, որ կերել ես այս 1500 դոլար, 1000 դոլար, 1000։ Հիմա ես մահացի որ փակվելա։ Իսկ դու ինձ ընդունես, որ գործը պատահովես։ Գումարը վերցրել ես, այդքան գումար տվել եմ արձեր, որ դու ինձ գործը վերցրել, որ դու ինձ ասես, ի՞նչ անեմ, պանդեմիա է։ Այդ դբոլո դբրոցների համար է պանդեմիան կա, ամենօր քո դբրոցի համար է։ Լավ, ես շատ զարմացել եմ, ես իրավունքել եմ, ինչ ես դու ասել Հասմիկ Վլադիմիրովնային։ Ես խնդրեցի, որ ձեզ փոխացի Մարինա Գրիգորևնա, ինչ ես նշանակում, ես ամեն ամիս գրում եմ, ինչքան եմ տալիս Մարինա Գրիգորևնա։ Գրում եմ, ես գրելու անուն չեմ տվել, ես ասել եմ, գիտեմ ամեն ամիս ինչ եմ տալիս, ու ընդհանրապես ինչ եմ տվել։ Ինչ ես դու վերցնում ամեն ամիս, ինչի համար ես։ Բայց եկել եմ, որ վերցնեմ, Մարինա Գրիգորևնա, ես եկել եմ այստեղ ուղակի տալու, թե ստանալու։ Ոչ դուք եք մեղավոր, որ պանդեմիա եղավ, ոչ ես, բայց քանի որ ես գումար եմ տվել, որ ընդունվեմ աշխատանքի, որ ապահովված լինեմ աշխատանքով, ես ինչ մեղավոր ես։ Չէ, այլևս չեմ ասում, որովհետև ես անհարմար եմ ու ամբողջ կոլեկտիվի մոտ, որ ամբողջ կոլեկտիվի մոտ միայն ես եմ անընդհատ, չգիտես ինչու հայտնվում ձեր կաբինետում։ Դասացների մեջ որևէ բան չի ասում։ Ես եկել եմ այստեղ, որ միայն ձեզ տանկ ու չվերցնեմ։
դուք ես այսքան տվեցի ձեզ, ես արեցի, այն արեցի, եւ ինչ պիտի ստանամ, ծնունդի եմ տվել։ Այո, տվել եմ, եթե ես տվել եմ, ես արդեն որովհետեւ սպառվեց իմ համբերությունը, Մարինա Գրիգորյանա, սիրով արել եմ ամեն ինչ ու արել եմ այնպես, ինչպես դուք եք պահանջել։ Ասել եք տվել եմ, ասել եք տվել եմ, ասել եք 100-ը կպահեք, մնացածը կտաք, դա էլ եմ արել։ Էլ ի՞նչ անեմ, ի՞նչ անեմ, ո՞նց ասել եք, այդպես եմ արել, չի եղել մի բան, որ ձեր խոսքից ես թռել։ Եթե մի բան եղել է, որ ես ինքնագործունեությամբ եմ զբաղվել, հիմա դուք ասեք, ասեք, պես ինչ բանի դուք եք արել։ Դուք որոշում ես, դու արել ես, չի եղել նման բան։ Ոչինչ չես արել սեպտեմբերից, այսինքն մի անգամ էլ չես եկել այստեղ, ոչ միայն սեպտեմբերին, այսինքն երկարօրյայի ոչինչ չեմ արել այսելով։ Այո, դուք տվեք հանձնարարականներ, ես կատարեմ այն, ինչ որ դուք ասում եք, ու ես շատ դժվարությամբ եմ այդ գումարը հայթայթել բերել տվել ձեզ, որովհետև ես ապահովված լինեմ աշխատանքով, ես չեմ բերել ձեզ, որ մի տարի խաղացնեք ինձ, ամբողջ տարի ինձ վախացնեք, ինձ ներմայնացնեք, այս ստրեսը ես ապրեմ ամեն անգամ, ամբողջ կոլեկտիվ ինձ նայի այսպես, ո՞ւ էլի քեզ կանչում, հա, եթե դուք տեղյակ չեք, բայց դուք ինչի՞ց եք տեղյակ, մարդկանց քաշի գումարը վերցնել, հետո շփրտել դուրս, հա, այդպես է դուրս գալիս։ Ես էլ փաստերը ունեմ, Մարինա Գրիգորյանա։ Ու ես ձեզ խնդրում եմ, արդեն պահանջում եմ եւ միաժամանակ խնդրում եմ, ինձ ապահովեք աշխատանքով։ Այնքան ժամանակ չես մինչ այսօր։ Չէ, դուք այսօր հենց նոր ասացիք, որ չկա այլևս երկարօրյա։ Չէ, մարդ ու բարությունը շահագործեն։ Ամեն ամսով է տեսե մարդի աշխատաբարձի տանի տա ու դեր դժգոհ է, ո՞վ է նման բան տեսե։ Օրինակ բերեք, բայց նման խոսքը։ Եթե ես եկել եմ այս դպրոց, մուտք եմ գործել ձեր կամքով, ձեր ուզելով, արել եմ այն, ինչ որ դուք եք պահանջել, բայց միայն ոտնահարվել եք, չեմ պահանջել, միապ։ Ամեն ինչ, ինչ որ պահանջել եք, ստացել եք։ Ինչ եղել մի բան։ Գումար։ Բարձրացում եմ։ Ինչ ես տվել, եթե դու չեմ ուզում։ Դու էլ ես ուզում, չէ՞։ Այո, բայց ուզել եք որ աշխատեմ, հիմա ծածկեմ։ Գնա այստեղից, ես էլ ունեմ իմ եսը, դուք չի որ կարող եք ինքին փոխարեն որոշել։ Ոչ միայն։ Վերադարձրեք իմ գումարը, վերադարձրեք իմ ամբողջ տված գումարը, հաշված այդ ամիսների ստացածը, որ ձեզ տվել եմ, կերել եք աղջաբար, ու դուք համարում եք դա դպրոցի ֆոնդ, որովհետև ես չեմ պատրաստվում ինչ ունենալով ես դպրոցին տալ, որ դուք անունը չգիտեմ ինչի անցած անգամ այդպես փոչեցի։ Վերադարձրեք, ես կգնա համիս հրաժեշտ կտամ ձեզ ու կգնամ տուն, իմանամ, որ ես երկու տարի ոչինչ երազել, բայց երազ։ Չէ, շանտաժ չի, քիչ շանտաժ։ Վերադարձրեք իմ գումարը, ես գնում եմ։ Ես հենց հիմա դիմում գրեմ, հենց հիմա գումարս կգնամ։ Շանտաժը կպայես քեզ։ Բայց քիչ շանտաժ, շանտաժը չեմ տվել։ Ինչ, ինչ են չէ։ Ես ձեզ գումար չեմ տվել, շանտաժը դա։ Անդասյարակ։ Հա, ես անդասյարակ եմ։ Ոչինչ, դուք էլ դասյարակված եք, եթե դուք վերցնում եք ուրիշներից գումար ու մարդկանց հացին վայիս լինելով շոպրտում եք դուրս, դա է դասիրակությունը։ Ես նման բան ամբողջ պատմության մեջ բոլոր դպրոցներում, եթե դուք չեք հետաքրքրվում դպրոցներով, ես հետաքրքրվում եմ։ Այդ բանը, որովհետև մյուս տնօրենները վերցնում են եւ պահում են մարդկանց, ոչ թե վերցնում ու շպրտում են դուրս։ Այդ դรามա դուք չեք հետաքրքրվում, որտեղ ձեզ ձեռք չի տալիս։ Այդ դรามա երևի չեք հետաքրքրվում։ Այսինքն դա ավելի դասիրակված մարդու պահվածք է, որ մարդուն դժվարությամբ հայթայթի գումարը բերի տա, դուք ուտեք, մարսեք ու շպրտեք դուրս։ Ես Մենք ենք։ Հասնիկ լազմիկի մաչի կարելի մարդու այսօր շահագործել։ Ես արդեն օգնեցի։ Բայց այս ձեր նախադասությունները դուք։ Հա։ Ես միշտ այսօր ես ինձ քույր եմ ունել։ Չէ, հիմա ես ես օգնեցի արդեն։ Բայց չի կարելի։ Օգնեցի արդեն։ Դուք օգնանքով ես տվել ո՞նց։ Կամքով տվել եմ որ ինչի համար։ Այ ապրեք, որ աշխատեմ։ Ոչ թե որ հալածվեմ, հալածվեմ, հալա ինչի համար։ Որ բա արարքիս։ Ինչի՞ դու ես խոսում, ինչ խոսեմ, բան է գնա, ինչ ասեմ, ներեք, նա ճոխում է, ինչ ասեմ, ասեք, ասեմ, ինձը, ինձ ասում է, դուք վերցրել եք, դուք եք, դու ես վերցրել, հա, ես գրանցել այնք իր մոտ, հա, երկու անգամ ձեզ եմ տվել, մի անգամ Մարինա Գրիգորյանա, այո, եւ իր մոտ գրանցված է, ես հնարավորություն չունեմ, դրա համար ասում եմ, եթե չեք ուզում, այդքան ձեր վրա ազդում է, տվեք, գնամ ուրիշ տեղ աշխատեմ։ 5 ժամ Էլինայի դասարանում, 5 ժամ Արփինեի։ Այո, 3 ժամ։ Ահա, եւ 3 ժամ էլ 5-երի կերպարվեստը, 13 ժամ։ Այդ ամբողջ գումարը ամբողջից ենք ստացել 100, 30-ը 5։
Ահա, ու ինքը ինձ տվելա ներողություն, իմ անի գումարը խոսակցությունը 29000, 28, 29, 30. Վերջը, ո՞նց էս վերջը տվելա 25, 20. Այդ է եղել։ Ես ձեզ ասացի, որ ես խոսակցությունը դուք լսեիք։ Լավ է գումարը։ Որի մեջ իմ մեղավորությունն էլ է, այնքանը, որ ես մասնակիցա ինձ համարում, դուք էտ ամեն ինչը ասում։ Պրիստուպնիկների մասնակցություն ասամ։ Հա, ես սենց դատահասնում ինձ, ես մասնակցություն։